բաց հիվի հարգելի հետևորդներ եւ բարեկամներ, հաշվի առնելով մեր հեռուստահանգերության ներկա ծանր ֆինանսատնտեսական վիճակը, ձեզ ենք ներկայացնում բաց հիվի հաշվի համարները եւ ակնկալում ձեր օժանդակությունը մեր հետագա հաղորդումները վերսկսելու նպատակով։ Նախապես շնորհակալ ենք մեր բոլոր բարեկամներին ու հետևորդներին։ Խորին հարգանքով ձեր Համլետ Ուշչյան։ Բարև ձեզ, բարեկամներ, ուրախ եմ, որ նոր աշխատանքային շաբաթը դուք էլ սկսում եք բաց թիվի հետ։ Եվ պիտի ասեմ, որ այսօր մենք տաղավար ենք հրավիրել մի այնպիսի անձնավորության, ում դուք քաջ ծանոթ եք, ում մասին բավականին ինֆորմացիա ունեք, մեկ անգամ եւս հաճույքով ուզում եմ ներկայացնել այսօրվա մեր շատ ցանկալի հյուրին, Հայաստանի Եվրոպական Կուսակցության նախագահ, Ազգային ժողովրդավարական բևեռի նախաձեռնողներից մեկը, Տիգրան Խզմալյանն է մեր տաղավարում։ Բարև ձեզ, պարոն Խզմալյան։ Ոչ ոք պարոն Խոշյան։ Իսկապես ուրախ եմ, որ մեզ մոտ եք, և ուրախ եմ, որ երբեք չեք մերժում մեր հրավերքը։ Մանավանդ վերջին շրջանում շատ է խոսում ձեր հայտնի նամակի մասին, ինչին ես մեր նախորդ հաղորդման ժամանակ ասացի, ինչ հետևանք ունեցավ նամակ ռուսաց թագավորին ձեր կողմից ուղարկված այդ նամակը, և այն ժամանակ ասացիք, որ պատասխան է ստացվել, պիտի ուսումնասիրեմ և առիթի դեպքում հաճույքով կկիսվեմ մեր հեռուստատեսերի հետ։ Այնպես որ այսօր երևի այդ օրն է, և մենք կարող ենք քարտերը լրիվ բացել։ Ես ափսոսում եմ, որ կրկին ձեր հանդիսատեսի ուշադրությունը պետք է գրավենք և մեր կյանքի ժամանակը վատնենք այդ նույն թեմայի քննարկմամբ, բայց հարցը իսկապես լուրջ է, և մենք պարտավոր ենք դրան անդրադառնալ։ Ես վստահ չէի, որ պատասխան կստանամ նամակը գրելիս, և նամակը ինչ-որ պորտկում էր, քանի որ Պուտինի սադրիչ հայտարարություններից հետո, այն մասին, որ Ռուսաստանի բոլորը հող են պարտք, ես մեկ-երկու օր մտածում էի ու սպասում էի, արդյոք կլինի Հայաստանից արձագանք դրան, արձագանք չեղավ, ահա ինչու ես գրեցի նամակը։ Ինչևէ, նամակը ունեցավ շարունակություն, և պաստորեն հիմա ապրում է իր առանձին կյանքով, համենայն դեպս դրան եկավ արձագանք, իհարկե ոչ Պուտինից, բայց ես կարող եմ պնդել, որ բավական բարձր ատյաններից Մոսկվայից, որովհետև ստորագրված էր ինձ անծանոթ մի անուն ազգանունով, Դմիտրի Սեմուշին, եթե չեմ սխալվում, որը հեշտ է 21-րդ դարում գտնել ցանկացած մարդու կենսագրությունը, դրա համար կա Google, Wikipedia, այդ անձնավորությունը ներկայացնում է IA Daily կոչվող մի կառույց, որը այդ հապավումը բացվում է այսպես Եվրասիական տեղեկատվական լրատվական միջոց։ Երբ որ նայում ես իրենց ուրեմն տեղանքը, դա Մոսկվայի կենտրոնն է, Սադովե կալցո, Բասմաննի հայտնի դատարանի շենքում է, մոտ ոչ հեռու, և ինչով են իրենք զբաղվում, ուրեմն քաղաքական, ռազմավարական տեղեկությունների վերլուծություն, կուտակում, գնահատականներ, քաղաքական մասնագիտական, փորձագիտական ուրեմն հոդվածներ Ռուսաստանի հարևանության և առնչվող քաղաքական խնդիրների մասին։ Մի խոսքով, սա հատուկ ծառայություն է, որը ըստ երևույթի կարևոր դեր է խաղում, քանի որ բավական հաճախ է այդ հապավումը երևում, մամուլում, և հանդիսանում է փաստորեն հատուկ ծառայությունների տեղեկատվական պատերազմի, հիբրիդային պատերազմի ենթաբաժիններից մեկը։ Եվ այնտեղից եկավ մի պատասխան,
Քանի որ ես լեզվաբան եմ իմ առաջին մասնագիտությամբ, ես բավական արագ նկատեցի, որ նամակը գրված է ավելին քան մեկ ազնվորության մարդու կողմից, որտեղ այնտեղ նախ տարբեր ոճեր են, և դա հեշտ երևում է, և բացի դա առնվազն երեք մարդ է աշխատել, առնվազն, չեմ ասի քանակությունը, բայց այդ երեք ակնհայտ երևում են, որոնցից մեկը պատրաստում էր պատմական տեղեկագրեր և բավական անփույթ, արագ-արագ, այնտեղ լիքը հակասություններ կան, որոնց մասին ես գրեցի, մեկնաբանելով այդ պատասխանը. Մյուսը իմ համեստ անձիներ, անձի վրա էր կենտրոնացած, մեկնաբանելով իմ գործունեությունը, անվանելով ինձ տարբեր տհաճ բնորոշումներով, երրորդն էլ ավելի շատ էր հետաքրքրված ոչ թե հայ-ռուսական, այլ ռուս-թուրքական հարաբերություններով և այդ նամակի երրորդ հատվածն էլ նվիրված է փաստորեն ռուս-թուրքական պայմանագրի վերլուծությանը իհարկե ռուսական շահերի տեսակետից. Ես ընդհանուր առմամբ համարում եմ, որ այդ պատասխանը, որը կրկնում եմ պաստորեն կիսապաշտոնական պատասխաներ և պաստորեն հատուկ ծառայությունների արձագանքներ, ոչ միայն իմ անձնական նամակին, թե չէ իհարկե այդ ամենը այդքան կարևոր չէր լինի և մենք երկրորդ անգամ ձեր եթերում գոնե այդ մասին չենք խոսի։ Իրենք տեսան, որ նամակը ստացավ շատ մեծ արձագանք, հազարավոր մարդիկ կարդացին և անգամ կիսվեցին իրենց ֆեյսբուքյան էջերում այս նամակով, տասնյակ հազարը, որ մարդիկ դիտեցին ձեր հաղորդումը և այդ հաղորդումների արձագանքներն էլ են շատ-շատ։ Մի խոսքով Ռուսաստանում զգացին, որ հարցը հուզում է շատ հայերին և պատասխանը պետք է լիներ ուրեմն նույնպես համապարփակ։ Ես համարում եմ, որ կրկնում եմ դա մեծագույն հիմարություններ իրենց կողմից, այսպես պատասխանել, ինչու այդպես, որտև նամակի ոճը, այս նկատի ունեմ պատասխան նամակի, երրորդ արդեն նամակի ոճը, շատ լկտի էր, առհամարական, լացված էր հեգնանքով, ոչ միայն իմ հասցեին, այլ մեր երկրի, Հայաստանի հանրապետության, մեր պետականության ընդհանրապես, մեր իղձերի և ծավի, ես ստիպված կլինեմ մանրամասնել, ինչ է արվել, ինչ է ասվել, ինչ է գրվել, որտև նամակը գրված է պատասխանը բնականաբար Սեմուշինի ստորագրված պատասխանը գրված էր ռուսերեն, ոչ բոլորը դա կարդում են ռուսերեն, ոչ բոլորը կհասկանան այդ ներբերանքները, ուրեմն ինչի մասին եմ ես նախ և առաջ ուզում ասել, իմ նամակը Պուտինին, ես դիվանագետ չեմ, բայց գրված էր բավական պարկեշտ պարապաշարով, որովհետև նախ ես հույսուն էի, որ դա կնթերցվի, եթե ոչ Պուտինի կողմից գոնե իր ադմինիստրացիա, այդպես էլ եղավ։ Եվ բնականաբար գրել պետք էր դիվանագիտական լեզվով, քաղաքական պարապաշարով։ Պատասխանը բացարձակապես այլ ոճի լեզվով և բառամթերքով է լցված, այնտեղ կան զորամասային և խոհանոցային կատակներ, ակնարկներ, կեղտոտ ակնարկներ, դա բավական զարմանալի էր, բայց խնդիրը դա չէ, ինչու գրեցի այդ նամակը ես և ինչու հենց հիմա, բան այն է, որ ես մտապահում եմ մի շատ կարևոր հանգամանք, և ես այդ մասին գրել է և նամակիս մեջ Պուտինին և իմիջալուց այդ ռուսական պատասխանի մեջ բավական մեծ մա, ընդվորում նամակը շատ մեծ է, 6-7 էջ, իմ նամակը 1 էջից պակաս էր, այդ 6-7 էջանոց նամակում 1.5 էջ նվիրված է մի կարևոր պատմական պաստին, որը ես
հիշատակեցի Պուտինին գրված իմ նամակի մեջ։ Ես համեմատեցի 21 թվականի մարտի 16-ի ռուս-թուրքական պայմանագիրը, որ ես անվանեցի Լենին-Քեմալ Պակտ, ես դա համեմատեցի 39 թվականին Չարաբաստիկ ու հռչակավոր Մոլոտով-Ռիբենտրոպ Պակտի հետ, որը իրականում Ստալինի և Հիտլերի պայմանավորվածությունն էր, և որը վերջերս արդեն մի քանի տարի կրկին վերադարձավ ամենաբարձր մակարդակներով միջազգային քաղաքականության վիճաբանության կիզակետին։ Պուտինը վերջերս շատ նյարդային արձագանքում է Մոլոտով-Ռիբենտրոպ պակտին, բայց պետք է ասել, որ 1991 թվականի հուլիսից մինչև օգոստոս ընկած ժամանակահատվածում, այսինքն Սովետական Միության գոյության վերջին ամիսներին, վերջին շրջանում, պետխորհուրդը, դա այդ ժամանակվա Խորհրդային Միության բարձրագույն գործադիր պաստորեն Ատյաններ, պաշտոնապես չեղարկեց և դատապարտեց Մոլոտով-Ռիբենտրոպ պակտի այն չարաբաստիկ գաղտնի կետերը, որոնց մասին տասնամյակներով խոսում էին Բալթյան երկրները, Լեհաստանը և Արևմուտքը։ Այսինքն այն կետերը, որոնց բովանդակությունը դա Հիտլերը և Ստալինի պայմանավորվածությունն էր Գերմանիա և Սովետական Միության միջև, Լեհաստանը բաժանելու, Ռումինիայի հատվածը Ռուսաստանին հանձնելու և երեք անկախ Բալթյան երկրների Էստոնիայի, Լիտվայի և Լատվիայի տարածքը զավթելու համաձայնությունը։ Ես պնդում եմ, որ դրա պատմական և քաղաքական նախադեպներ ռուս-թուրքական 21 թվականի պայմանագիրը։ Ահա առաջին կետը, որի մասին ուրեմն ես գրեցի և որի մասին պատասխանեցին ինձ չեկիստները։ Ես պիտի ասեմ, որ ձեր երկրորդ պատասխանը նույնպես բավականին հետաքրքիր է, և իրեն հարգող մարդը գոնե առնվազը պիտի ներողություն խնդրել և ձեզանից և մեր ժողովրդից նման արհամարական առաջին պատասխանի համար, ինչը իսկապես շատ վիրավորական էր, և ես որպես հայ մարդ նույնպես շատ վիրավորված եմ, զարմանալին այն է, մարդիկ, որոնք ժամանակին գործել են այդ հանցագործությունը, այսինքն նրանց նախկինները, այսօր չեն էլ պատրաստվում ներողություն խնդրել, և ավելին հայտարարում են այստեղ և այնտեղ, որ Ռուսաստանը հողեր է նվիրել Խորհրդային Միությունից դուրս եկած շատ պետությունների, սա իհարկե ցավալի է, բայց փաստ։ Շարունակենք։ Այո, այո։ Ուրեմն ես ավարտեմ միտքը, ինչի համար էր ինձ շատ կարևոր հիմա բարձրաձայնել այդ հարցը, որովհետև ակնհայտորեն Ռուսաստանը գտնվում է մեղմ ասած ոչ բարվոք քաղաքական իրավիճակում, տնտեսապես, դիվանագիտական առումով, օրինակ բացարձակապես վերջերս Միացյալ Նահանգների կոնգրեսը մեզ հայտնի սենատոր դեմոկրատ Ռոբերտ Մենենդեսի առաջարկով քննարկման առավ նոր պատժամիջոցների պատետ Ռուսաստանի դեմ, որը առաջին անգամ պատմության մեջ թիրախավորում է անձամբ Վլադիմիր Պուտինին։ Դա մահաբեր, մահացու հարված է, որովհետև այդ պատժամիջոցները նշանակում են տնտեսական, քաղաքական և տեխնոլոգիական պատժամիջոցների և պաստորեն սահմանափակումների մի այնպիսի պատետ, որը շատ ծանր է լինելու Ռուսաստանի համար, հատկապես այս պայմաններում, երբ որ վարակից, տնտեսական անկումից և նավթի գազի գնանկումից Ռուսաստանի բյուջեն առանձնահատել չռում է։ Եվ ես կարծում էի, որ եթե մենք գործ ունենք քաղաքական գործիչների հետ, ապա ինչպես Սովետական Միությունը իր անկման պահին մտածում էր արդեն, որ ինչպես էլ փոխվեի պետական վարչակազմը, վարչակարգը, պետական կարգը Մոսկվայում,
Балтиан երկրներում, Եվրոպայում հարաբերությունները ազգերի և երկրների մեջ պետք է շարունակելի լինեն։ Ահա ինչու նախապատրաստելով արդեն ապագան, նրանք ընդունեցին Մոլոտով-Ռիբենտրոպ պակտի քրեական ապօրինի բնույթը, որպեսզի կարողանան ապագայում գոնը Բալթյան երկրների հետ քաղաքակիրթ հարաբերություններ ստեղծեն ապագայի համար։ Հիմա փաստորեն շատ կարևոր է, որ Հայաստանը կարողանա ապագա Ռուսաստանի հետ, Պուտինյան Ռուսաստանի հետ սկսի երկխոսություն մեզ համար ամենակարևոր թեմայով՝ հայ-ռուսական և հայ-թուրքական, ինչպես նաև ռուս-թուրքական այդ կծիկը բացելով, որովհետև սահմանը, որը փակ է, ամենահին փակ սահմանն է աշխարհում, հայ-թուրքական սահմանը, այդպես չի մնալու, և Ռուսաստանի գործոնը, որը անհայտանում է օրեցօր, մենք պետք է կարողանանք օգտագործել, որպեսզի գոնը Ռուսաստանի հետ այսօրվա այս թշնամությունը չտեղափոխենք վաղվա մեջ։ Սակայն պատասխանը Ռուսաստանից, Մոսկվայից բավական կրկնում են բարձր ատյաններից, որտեղ դա ակնհայտորեն հատուկ ծառայություններ են և իրենք վերահսկվում են Կրեմլի ադմինիստրացիայի կողմից, բնականաբար, իրենք ընտրեցին Հայաստանի հետ խոսելու նույն լկտի վերևից ներքև գաղութային ցինիկ ոճը, որը հարցականի տակ դրեց և հայոց ցեղասպանությունը և մեր զոհերի թիվը, և երկրորդ համաշխարհային պատերազմում հայ հերոսների և հայ զոհերի թիվը, այնտեղ ուղղակի գրված է, ես դրան կանդրադառնամ, և ընդհանրապես Հայաստանի պետականություն ունենալու իրավունքը, դա էլ էր քմծիծաղով, և դեպի Եվրոպա մեր ուղղվածությունը, այդ մասին ընդհանրապես հայտարարվեց, որ դա ֆանտաստիկա է, ինչ Եվրոպա Հայաստանի, Հայաստանում, ինչ եվրոպական կուսակցություն, դուք ով եք, դուք ռուսոֆոբ եք, և այլն, և այլն։ Այսինքն, այն ոճը, որով իրենք շարունակում են ոչ միայն խոսել, որովհետև խոսքը դա լեզվամտածողության արդյունքն է, դա մտքի ոչ թե բառապաշարն է, դա մտքի ձևն է, դա մտածելակերպ է ընդհանրապես, դա ցույց է տալիս, որ այդ երկրի ղեկավարությունը անհույս է, և իրենք փաստորեն թունավորել են ոչ միայն անցյալը և ներկան, իրենք հիմա արդեն թունավորում են և մեր երկու երկրների ու ազգերի ապագան։ Պարոն Խզմալյան, իհարկե այդ նամակի հետ կապված շատ ու շատ հարցեր կան, բայց երբ որպես հայ մարդ ուզում եմ իմ ողնակությունը հայտնել ձեր երկրորդ պատասխանին կապված այդ Տեմուշկին Քոչեսյանի կողմից ստացված նամակից հետո, շատ արժանապատիվ եք դուք պատասխանել, և եթե նորից եմ կրկնում, այնտեղ իրենց հարգող դեկոս մի քանի մարդկան պիտի պարզապես լռեն ու գոնե ներողություն խնդրեն այդ պահվածքի համար։ Կրկնում եմ, ես խոսում եմ ոչ թե նամակը ստորագրված մարդու հետ, ես խոսում եմ անկառույցի հետ, որը կանգնած էր ետևից։ Նա ԵԴԵԻԼ-ի, այսինքն այդ հատուկ ծառայության տեղեկատվական գործակալության Եվրոպայի բաժնի վարիչ է ստորագրվում։ Եվ նա, որ հարցնում է, բայց դուք ինչ կապ ունեք Եվրոպայի հետ։ Ես սկսեցի դրանից, դուք պարոն կամ ընկեր, չգիտեմ ինչպես ձեզ դիմել, դուք պատմություն երևի չգիտեք։ Հայաստանը, ինչպես նաև Հունաստանը և Ռոմը եղել են եվրոպական քաղաքակրթության երեք հիմնական սյուներից մեկը։ Միրդակ Պոնտացին և Հանիբալը հայոց արքաների մոտ էին պատսպարվում և քաղաքական ապաստան խնդրում դեռ Քրիստոսից դարեր առաջ։ Կիլիկյան թագավորությունը եվրոպական ասպետության հանգրվանն էր դեպի Երուսաղեմ ճանապարհի վրա, ընդհանրապես Եվրոպան, եթե շատ խորանանք, այդ Եվրոպան, նիմֆան, որի անունով կոչվել է մայրցամաքը, դա Հայկ Նահապետի թոռնուհին է, համաձայն հայկական և հունական դյուցաբանությանը, որովհետև նրան առևանգեց Զևսը ցուլի կերպարանք ընդունելով, և նրան փրկելու համար Կադմոսը, նրա հարազատ եղբայրը, մեկնեց Հունաստան, որտեղից մեկնեց Հայաստանից, և հույները աստվածացնում են Կադմոսին, որովհետև նա քրոջ
ազատության համար ընծաներ հրամեցրեց հույներին գիրը, ինչու Հունաստանի երկրորդ անունն է, այսինքն աշխարհի համար Գրեցիա, գրել հայերեն բառից, գիր բառից է միջալից. Հին Հունաստանն իրեն դեռ Հոմերոսի ժամանակ անվանում էր Ահայա, Ախեյա կամ Ահայա, իրենք դեռ հիշում են իրենց մեր ու հույների ընդհանուր հայկական ծագումը, այդպես որ Կադմուսը, որը արմանիակի հայկի ավակ որդու զավակն էր, պաստորեն հայկ նահապետի թոռն էր, գնաց փրկելու իր քրոջը Եվրոպային, ուրեմն Եվրոպան հայկ նահապետի թոռնուհին է, բայց ես այդ ամենը ոմն Սեմուշինին չէ, որ պետք է պատմեմ, ուղղակի մարդը, որ իրեն եվրոպական փորձագետը անվանում, անգամ չի հասկանում ում հետ է նա խոսում, ոչ թե իմ, այլ իմ երկրի, իմ մշակույթի, իմ քաղաքակրթության հետ խոսելիս, դո այ ոչնչություն, դու դեռ սովորիր, հասկացիր, ով ես դու, ինչ անուն ես կրում, ում հետ ես դու խոսում, պարոնայք, որտեղ որ դուք սովորել եք, ես դասավանդել եմ, մեր երկիրը, մեր հայրենիքը, Հայաստանը, այնպիսի կայսրություններ էր քանդում աստվածաշնչյան ժամանակներից, երբ որ Երեմիան արարատյան թագավորության նիզակներն ու դրոշներ ներկանչում Բաբելոնը կործանելու համար, երբ որ ձեր մասին, ձեր աշխարհամասի վերաբերյալ հիշատակում չկար, իսկ միջնադարում ձեզ բոլորին անվանում էին Տարտարիա, նայք գերմանական և հոլանդական և ֆրանսիական քարտեզները, Ռուսաստանի փոխարեն այնտեղ գրված է Տարտարիա, այսինքն դժողք, հյուսիսային դժողք, և դուք հիմա հարցնում եք, թե մենք ինչ կապ ունենք Եվրոպայի հետ, աշխարհի քաղաքակրթության հետ, դա մի կողմ դրած, նրանք պաստորեն լրիվ անցել են թուրքական դիրքերի, ինչ վերաբերվում է եղեռնի և հայրենազրկության մեր ամենացավագին խնդրին, որովհետև իրենք փորձելով արդարացնել ռուս-թուրքական պայմանագիրը, ասում են, բայց չէ, որ հայերը մեծ ամասնություն չէին էլ կազմում այսպես կոչված Արևմտյան Հայաստանում, տականքներ, դուք մի հատ ձեզ հարց տվեք, իսկ ինչու հայերը այլևս մեծ ամասնություն չէին կազմում, արդյոք դա ձեր և թուրքերի համատեղ ստորության և հանցագործության արդյունքը չէր, երբ որ ռուսական բանակը 15-16 թվականին հայկական կամավորների օգնությամբ ազատագրելով Վանը, Մուշը, Բիթլիսը, ընդ որում Վանը երբեք չընկավ թուրքերի զենքի առաջ, դուք մտնում էիք այնտեղ մեր արյան վրա, մեր սվիններով բացած դռների մեջ, և հետո թողնում էիք, փախչում էիք մի երկու ամսով, սպասելով, որ անզեն մնացած այնտեղ բնակչությանը կոտորեն բաշեբուզուկները, և հետո դուք դա անվանեիք նոր ռուսական տարածքներ, այսինքն այդ դամակում այդքան անհետեթություններ կան, բայց մեկ առ մեկ դա պետք է ասել, գիտեք, երկրորդ համաշխարհային պատերազմում, երբ որ ես Պուտինին հիշատակեցի, որ մենք մեր 300,000 զոհերը տվեցինք և չստացանք մի թիս, մի սանտիմետր պատմական հող, ինչ է ուրեմն պատասխանում այդ չեկիստական գործակալությունը, նախ դուք 300,000 զոհ չեք տվել, ըստ Կարմիր բանակի արխիվների հայաստանցիները ընդամենը 89,000 զոհ են տվել, մոտ ավրեթ է 82-7 տասնորդական, ուրեմն ստորությունը ասնում է նրան, որ իրենք ձևանում են, թե չգիտեն, որ հայերը ճակատամարտ էին մեկնում ոչ միայն Հայաստանից, այլ նաև Վրաստանից, Ադրբեջանից, որտեղ ճնշող մեծ ամասնությունը զորագրվածներից հայեր էին, Արցախը ամբողջությամբ, Ռուսաստանից և ընդհանուր առմամբ 500,000-ից մինչև 600,000 հայ էին կռվում ռազմաճակատով, ընդ որում նաև Ֆրանսիայի, Բրիտանիայի և Միացյալ Նահանգների բանակում, բայց 500,000-ը միայն Հայաստանից,
կներեք, միայն սովետական միությունից, եւ դուք ասում եք, որ մենք ընդամենը 89,000 զոհ տվեցինք, միայն Կերչում մենք 200,000 զոհ տվեցինք, մեր դիվիզիաներն էին ազգային այնտեղ զոհվում, եւ չնայած դրան մեր ազգային դիվիզիան հասավ Բեռլին, եւ դուք հիմա մեզ երեսով եք տալի, որ դուք այդքան էլ շատ զոհ չեք տվել։ Հասկանք, ինչի մասին պետք է խոսել։ Այսինքն, մենք չենք քննարկում այն հարցը, որը ես եմ տալիս։ Իրենք սկսում են քննարկել, թե արդյոք ճիշտ են այն թվերը, որ դուք բերում եք, խոսքը գնում է մի մարտավարության մասին, թեմայից շեղվել, մարդուն հունից հանել, ազգը ջղայնացնել և բերել էմոցիաների և գերլարվածության իրացիոնալ դաշտ։ Ոչ, չի հաջողվի ձեզ դա։ Մենք այդքան կրկնում եմ, մենք կայսրությունների գերեզմանափորն ենք եղել։ Մենք թաղել ենք Ասորեստանը։ Մենք կռվում ենք երկու անգամ Հռոմի հետ։ Մենք 27 կայսր տվեցինք Բյուզանդիային, և Բյուզանդիան ոչ թե հունական, այլ հայ հունական կայսրություն էր, և փլուզվեց այն պահին, երբ որ մատնեց և դավաճանեց Հայաստանին, և մնաց անպաշտպան առանց հայոց զորքի։ Մենք ազատագրվեցինք արաբական խալիֆատից, և դրան է նվիրված Սասունցի Դավիթ էպոսը։ Մենք սարսափելի զոհաբերությամբ, եղեռնի գնով տապալեցինք Օսմանյան կայսրությունը։ Մենք տապալեցինք ռուսական կայսրությունը, և այդ մասին ես ասել էի նաև ձեր եթերում, երբ 1903 թվին Նիկոլայ II թագավորը ռուսացարքան արգելեց հայկական եկեղեցիների և թեմական դպրոցների, այսինքն հայալեզու դպրոցների գոյությունը ողջ ռուսական կայսրության տարածքում, հայերը սկսեցին դիմադրություն, զինված դիմադրություն, սպանեցին նահանգապետ, ռուս նահանգապետ Նակաշիձեին, մահացու վերք հասցրեցին տխրիարչակ Իշխան Գոլիցինին, և դա բերեց առաջին ռուս հեղափոխությանը 1904-5 թվականներին, որովհետև ռուս հեղափոխականները տեսան, որ հայերը զենք բարձացրեցին կայսրության դեմ և սկսեցին գնդակահարել իրենց թշնամիներին, և դա բարձրացրեց տերորի ալիք, որը բերեց ռուսական կայսրության փլուզմանը։ Մենք տապալեցինք խորհրդային միությունը 88 թվականից սկսած Արցախյան շարժումով։ Դա հանդիսացավ սովետական միության փլուզման հիմնական անմիջական պատճառը, և դա ընդունում են ռուս քաղաքագետները։ Իսկ հիմա դուք, չհասկանալով այդ ամենը, ձեր իսկ պատմությունից, ռուսական, սովետական պատմությունից դասեր չքաղելով, էլի փորձում եք մեզ հետ ոտ գցել հավասար։ Դուք կարող եք մի քանի սերունդ խաբել և համոզել, որ դե Հայաստանը փոքր աննկատ անկարևոր երկիր է, բայց մեզ, արվեստագետներին, մտավորականներին, պատմությունը իմացող մարդկանց, համաշխարհային պատմությունը իմացող մարդկանց, դուք խաբել չեք կարող, դուք տհաս եք, ով եք դուք մեզ հետ հավասարի պես խոսելով, ես նկատի չունեմ իմ անձը, ես նկատի ունեմ այն քաղաքակրթությունը ու մշակույթը, որը ես պատիվ ունեմ ներկայացնելու։ Իմ նամակը, դա Տիգրան Խզմալյան քաղաքացու, հայ մարդու նամակը չէ։ Եվ ես ոչ թե Վլադիմիր Պուտին քաղաքացու նախագահին, որը վաղը տապալվելու է, ոչ թե նրան եմ գրում, դա հայկական կարևորագույն խնդրի վերաբերվող հարց է ռուսներին։ Դուք պատրաստ եք, դուք հասունացել եք այդ խոսակցությունը սկսելու համար։ Ոչ, դու մենք տեսանք, որ դուք մնացիք նույն նեղմիտ, մանրահոգի և տհաս ոչնչություններ։ Դուք արժանի եք այդ ամեն ինչի, ինչ և եղավ ձեզ հետ և ինչ դեռ կլինի։ Եկ իսկապես թեման շատ կարևոր է, հատկապես մեր հայրիս համար,
Եվ ես չեմ ապսրծում, որ պաստորեն մեր միս հարցերի համար ժամանակ չէ մնաց, առիտ կունենանք առաջիկայում հանդիպելու խոսելու, բայց ամենակարևորը, դուք որպես հայ մարդ, որպես այդ երկու նամակների հեղինակ, գոհ եք պատասխաններից, ստացված արդյունքից? Իհարկե ոչ, որովհետև ես բացարձակապես որևէ փառք կամ ժողովրդականություն չէի փնտրում Պուտինին նամակներ գրելու մեջ, ոչ. Մենք շարունակում ենք անել այն, ինչ Հայաստանի Եվրոպական կուսակցությունը անում է ամեն մարտի 16-ին ռուսական դեսպանատանը հարց տալով. Դուք պատրաստ եք չեղարկել ռուս-թուրքական պայմանագիրը։ Իմ նամակը այդ տրամաբանության մեջ էր։ Իմ նամակը հայ ժողովրդի մեր ազգային խնդրի վերաբերյալ հերթական հարց էր։ Պատասխանը չէի ասի, որ բացասական է, որովհետև միևնույն է լինելու այնպես, ինչպես մենք ոչ թե ցանկանում ենք. Լինելու է այնպես, ինչպես կլինի, որովհետև ճշմարտությունը հաղթելու է միշտ, փլուզվելու է հերթական անգամ ռուսական կայսրությունը, պուտինական իր նոր իտերացիայով, փլուզվելու է էրդողանական Թուրքիան։ Միգուցե հայ-թուրքական սահման էլ չի լինի, կլինի հայ-քրդական սահման, ամենայն հավանականությամբ։ Մենք դա կտեսնենք, մենք իրենց հնարավորություն ենք ուզում տալ, ես փորձեցի, որտև մենք պետք է սկսենք երկխոսություն ազգերի, մտավորականների, փորձագետների միջև, հասարակությունների միջև, լուրջ անկեղծ խոսակցություն։ Իմ նամակը դա համեստ առաջարկ էր և ի պատասխան մենք լսեցինք հայհոյանքներ, սուտ, կեղծիք և հեգնանք։ Այսինքն այս առումով ես որևէ նպատակի չասա, սակայն անգամ բացասական արդյունքը նույնպես արդյունք է։ Մենք հասկացանք հերթական անգամ ում հետ գործ ունենք և հետևաբար մենք հասկացանք ինչպես պետք է գործել։ Ես գոնը դա հասկացա, իմ գործընկերները դա հասկացան, հույս ունեմ դա հասկացավ նաև մեր ժողովրդի գոնը մտածող զանգվածը։ Շնորհակալություն, պարոն Խզմալյան, որ եկաք։ Կարծում եմ, որ իսկապես թեման մենք դեռ շարունակելու ենք, իսկ այն հարցերը, որոնք ուզում եմ այսօր ձեզ տալ, ժամանակի ցավության պատճառով պաստորեն չհասցրեցի, բայց ամենակարևորը, ես գիտեմ, որ դուք միշտ պատրաստական եք գալ բաց TV-ի և ձեզ ուզող բոլոր հարցերի հետ կապված ձեր մտքերը կիսել մեզ հետ։ Շնորհակալություն հրավերի համար։ Շնորհակալ բարեկամներ, այսօր մենք տաղավար ենք հրավիրել Հայաստանի Եվրոպական կուսակցության նախագահ հայ ազգային ժողովրդավարական բևեռի նախաձեռնողներից մեկին Տիգրան Խզմալյանին։ Մնանք նրա նման լավատես և հուսանք, որ այս հարցը այնուամենայնիվ մոտ ապագայում պիտի դրական լուծում ստանա։ Այսօր այսքան, ցտեսություն։Բաց TV-ի հարգելի հետևորդներ և բարեկամներ, հաշվի առնելով մեր հեռուստահանգերության ներկա ծանր ֆինանսատնտեսական վիճակը, ձեզ ենք ներկայացնում Բաց TV-ի հաշվի համարները և ակնկալում ձեր օժանդակությունը մեր հետագա հաղորդումները վերսկսելու նպատակով։ Նախապես շնորհակալ ենք մեր բոլոր բարեկամներին ու հետևորդներին։ Խորին հարգանքով ձեր Համլետ Ղուշչյան։